Կաման վախճանը ուղղած չլիներ իր պատվիրան անձնասպանի դեմ, Աստվածին։ Աստված ինչպես տաղտկալի անհամ տափակ քուչ են թվում ինձ աշխարհի բոլոր վայրչանքները, թուրք դրանց վրա։ Մի պարտեզ է դա, որ քաղան չեղած սերմի է հասել, ուր բնուստ կոպին և բիրտ բաները իջնում են միայն։ Ինչ այստեղ հասնի, դեռ երկու ամիս իր մահից ցանցած, որ այդքան չկա, երկու էլ չկա, ինչ մեծ թագավոր, որ սրա մոտ այն էր, ինչ Հիպերիոնը մի սատինի մոտ, այնպես մորս վրա գունգունում էր նա, որ չէր թույլ տալիս, երկնքի հողում էր մի քիչ խիստ դիպչեին նրա այտերի, երկինք ու երկիր, պետք է միտ բերեմ, այնպես փարած էր նա իր ամուսնուն, որ ախորշակը աճում էր կարծես հենց իր սնունդով, և այնուհանդերձ մեկ ամիս չանցած, ախ չմոտաց այն, թուլություն անունդ կին է, մի փոքրիկ ամիս, նախքան մաշվեին այն կոշիկները, որոնցով քայլում էր նրա խեղճ հորը սպարմնի ետևից, ինչպես մի օրեն համակարտասուկ, նա ինքը, Տեր Աստված, անբան անասուն անգամ ավելի երկար սուկ պիտի պահեր, և ամուսնանա իմ հոր եղբոր հետ, իմ հոր եղբոր հետ, բայց նա հորս այնքան նման է, որքան ես Հերկուլեսին։ Մեկ ամիս չեղած նախքան բորբոքված նրա աչքերից իմ ամենակեղծ արտասուքների ահը սրտվեր, արդեն պսակված, ով չար արդորանք, սուրալ այսպիսի հաջողակության դեպի պիղծ մահիչ, դա լավ չէ, ոչ էլ լավ պիտի լինի, բայց պայքիր սիրտիմ, քանի որ պետք է կապ դնեմ լեզվիս։ Thank you.
Çok aç, çok aç.